Նախ անդրադառնանք այսօրվա ստեղծված իրավիճակին, քիչ առաջ դուք էլ հա բախում ունեցաք այն մարդկանց հետ, ովքեր Ռուսաստանի դեսպանատան դիմաց հակառուսական ակցիային իրականացնում։ Ինչ կասեք այս մտնոլորտի մասին։ Ես կարող եմ ասել մի բան։ Այսօր ոչ հակառուս մեկան, ոչ այսօր պետք է մենք հայ։ Նորից են կարգվում հայ։ Այսօր հակառուսական խոսում են, ուզում եմ հասկանալ հասարակին, Հայաստանը ուզում են Ուկրաինա սարքել։ Բացեիբաց ասում եմ, Հայաստանին ուզում են թշնամասնել ամբողջովին Ռուսաստանի հետ։ Դա չի հաջողվում։ Բացատրեմ մի բան, իրանք մանյակներ են։ Մանյակներ, որոնք աշխատում են ամերիկյան ծապրի պրոպագանդայի հետ, որպեսզի Հայաստանը թրքասնի, Հայաստանը սարքեն վիլայան։ Դա չի լինելու։ Ես ոնց ասեմ քեզ, ռուս և հայ ժողովուրդները ռացիոնալիկ են, դա չի լինելու։ Չի լինելու միայն մի բանի համար, որ Ռուսաստանն էլ է դեմ այսօրվա համաշխարհային վիճակին։ Սրանք ուզում են մարդկությանը սարքեն բիոմասաներ, սպանել մարդկության մեծ զգացմունքը, սպանել, դու պատկերացրեք, ծնող մեկ ծնող երկու, հասկանում եմ, LGBT քարոզներ, աղանդավորներ, ինչ կարող եմ ասել, սա սարսափելի է, սա անգլոսաքսերի ծրագիրն է, պլյուս տրանսնացիոնալի կամպանիաների։ Բայց այդ հակառուսական ալիքը վարակի պես տարածվել է, հա։ Ես գիտեմ, որ վարակի պես տարածվել է, այդ տարածվածությունը պետք է կանգնեցնել։ Ես հիմա ձեզ մի բան ասեմ, որ ճիշտ հասկանաք։ Վերցրեք ժիդամասոնական օդյակները, գումարեք դրան պանթյուրքիզմը, գումարեք դրան ֆաշիզմը, գումարեք դրան նացիզմը, գումարեք դրան LGBT-ը, գումարեք դրան աղանդավորներ, գումարեք դրան սիոնիստներ, և դու գիտեք ինչ հավասարում կստանաք, անգլոսաքսեր պլյուս տրանսնացիոնալի կամպանիաներ, չարիքը, այսօր ոնց կարելի ասել, ոնց որ հոգևորական բանում են ասում, սատանան հելել Աստծուն է պատերազմը, սատանան հելել Աստծուն է, նշանք ուզում է վերացնել մարդկությունը, սրանք չեն հասկանում, այս անասուն խոտակերները, ուր են տանում մարդկանց։ Ու երևի միակ այսօր, որ դրա դեմ պայքարում, դա հայ ժողովուրդ Ռուսաստան։ Ինչ կասեք այս օրերին տեղի ունեցող հա բողոքի ակցիաների հանրահավաքների մասին։ Այս օրերով տեղի ունեցող բողոքի հանրահավաքների մասին կասեմ այն, որ ես 5 տարի հրամանում դեմ ես տակակներին։ Ասել, որ Հայաստանում կա իշխանություն, Հայաստանում չկա իշխանություն։ Հայաստանում այդ իշխանավոր կոչվածները, դրանք կենսաբանական ռասան են, որոնց բերե դրել են կենսաբանական ռոբոտներ, որոնց ինչ ասում են սրանք դակատարում։ Սրանք չունեն սրբություն, սրանք դավաճաններ են, թշնամի դավաճաններ։ Հաջողվելու է 18-ի տեխնոլոգիաներով հեռացնել Նիկոլ Փաշինյանը։ Այս տեխնոլոգիաներով, ոչ, մենք սրանց հեռացնելու ենք կարելի։ Ինչ գտնես Փաշինյանս, սրանց մենք հեռացնելու ենք, ու գիտես ինչ։ Ես ասեմ, ես դեմ եմ ամեն տեսակի հեռովի, բացատրեմ ինչի համար։ Սրանք պետք է մարդ չստանան, սրանք պետք է աղերսեն մահվան մասին, սրանց պետք է ձերբակալել, ու նետել բան, սրանց պետք է երգել, մենք պետք է հասկանանք սրանց պետք է անպայման երգել, որպեսզի 30 տարի հետո այս նույն բանը չկրկնվի, հասկանում ամենայն ազնվությամբ դա երգել։
Անպայմանսը, սրանք պետք է ապրեն, որպեսի մենք իմանանք, ինչ արիքը մոտեղից ամարնես։ Գուցե դրա համար նաև հարթակում կանգնածների հռետորաբանությունը պետք է փոխվի։ Հարթակում կանգնածների հռետորաբանությունը ես ծիծաղում։ Երևի դուք ընդեղ էիք, որ ես ասեցի ստեղծել պետական պաշտպանության ֆոնդ, որ չկա իշխանություն Հայաստանում, ու վերցնեն իշխանությունը իրանց ձեռքը։ Իրանք գնացին, ընտրեցին, ես ասել էի ազգային ուժերին, կներես ես բարդը, ես սպասում էի ազգային ուժերին, ես սպասում էի մարդկանց, որոնք պրոֆեսիոնալները, որոնք հզոր են եղել իրանց ամեն դեպքում իրանց կատարած բոլոր աշխատանքների, բոլոր սպանեցրած պաշտոնների ժամանակ։ Եղ Հայաստանը էքսպերիմենտ չի, էքսպերիմենտալ լաբորատորիա չի, որ ամեն մեկ ասի մենք որ գանք, իսկ դու ով ես, դու ով ես արդյունքը, դու ով ես, միակ հասարակ բան, ես որպես քաղաքացի Հայաստան։ Այն ժամանակ, որ սկսեցին այդ հայա ավակը, հայաքվե, ես գնացես ստորագրելը, բայց ես ասել եմ, ես սրանդեմ, դեմ եմ հիմա, որովհետև սրան ժամանակը չի, գումարները կարելի էր ծախսել ժողովրդի լուսանը, ավելի հետաքրքիր ձևով, չկա սահմանադրական ճանապարհ դավաճան իշխանությունների ժամանակ։ Ես դեմ էի ընտրությունների, որ գնացին ընտրության, դավաճանի հետ չեն գնում ընտրության։ Եթե դու հայրենիքն ես սիրում, դու պետք է բոյկոտես, դու զգաս բոյկոտես, ոչ թե դավաճանի հետ գնաս ընտրության։ Ժողովրդին չմեղադրեք երկրում, ժողովուրդը կանգնեց, ասեց կներեք 71.54%-ը դուրս եկավ և ասեց, հելեք, ռադերեք բոլորը։ Ժողովուրդը ուզում է ազգային կա իշխանություն, ժողովուրդը ուզում է արդար հզոր Հայաստան, ժողովուրդը ուզում է մի հասարակ բան, երկրի գիտատեխնիկական բազան, որ զարգանա, որովհետև այս կրեատիվ ազգը այնքան հզոր է, ու դեմ բոլ է այս ժամանակներում, ես հիմա ձեզ ասեմ, 21-րդ դարում, երբ որ պատերազմները կախված է ուղղից, մենք ավելի սարսափելի վիճակում ենք, հիմա պետք է գիտությունը ուղեղ մարդկանց աշխատի, մենք պետք է հզորանանք, մեր գիտատեխնիկական բազան զարգացնենք։ Դրա ժամանակը կարծես թե չկա Արցախի շուրջ ստեղծված իրավիճակ, ինչ հանգուցալուծում եք տեսնում և այդ հակառուսական տրամադրությունը նաև դրանով է պայմանավորված։ Ես Արցախի շուրջը տեսնում եմ, Արցախը չի լինելու Ադրբեջան, Արեք Հակյանն չվարում ենք, դա չի լինելու։ Ես հլը սպասում եմ ցխեվալի պատմություն, կրկնություն, չգիտեմ ինձ դա այդպես տվում, բացեք փակագծերը ինչ է, բացեք փակագծերը ինչի մասին է խոսքը։ Հիշում եք Ցխենվալում Սահակաշվիլին մտավ, հիշում, հետո ինչ ասեց։ Իհարկե հիմա մի քիչ ժամանակը ավելի շատ ածկվում, որովհետև այն ժամանակ Ռուսաստանը պատերազմում էր չէր, բայց ամենահետաքրքիրը դիտեք, որ նաև զարմացած էի, որ Արցախի իշխանություններ հոգնվեցին, միանգամից չդիմեցին Ռուսաստանի օգնությանը։ Ամենազարմանալին էր, որ 20-րդ պատերազմից հետո Ռուսաստանի իշխանություններին չդիմեցին Արցախի իշխանություններ։ Շատ զարմանալի բաներ կա, շատ զարմանալի հարցեր կա։ Իսկ հակառուսական տրամադրությունները ես կասեմ իրան, Հայաստանը կա ականանալ։
հայազգը կա ու կմնա ավանդական ռուսազգի հետ եղբայրություն, դա չի կարելի իշխանել իրաց ճանապարհը, իշխանել սուտի պատմություններ անել, կա իրականություն կյանքում, այդ իրականությունից բերես մեջ հասկանում, հակա ռուսական ամենազարմանալին է նա, որ Հայաստանում կան դիժվածքներ, որոնք վերքն գորում են Ղրիմը, Ուկրաինա, այդ տապակկանքներ, Ղրիմը ոնց կարալ Ուկրաինա, Սևաստոպոլը ոնց կարալ Ուկրաինա, ոնց կարալ ՆԱՏՕ-ի թուրքական նավերը մտնեն Սևաստոպոլը, իհարկե Ռուսաստանի հիմնվա իշխանությունները շատ սխալ էին, որ տարվեցին այն ավանջուրային, որը կատարվեց, իհարկե իրանց քաշեցին, Պուտինը պետքա ձերդ գերազանցություն, Ռուսաստանի մեծարգոր նախագահ Պուտինը պետքա լավ հասկանա իր կողքերը, ովքեր արան թուրքերը, ՆԱՏՕ-ականները, որ իրան փոխեցին այս ավանջուրային. Իհարկե դի գնում էր պաշտպանել, բայց կարելի էր ճիշտ գնահատել սիտուացիան ինչ է կատարվում, հենց իր կողքերը լեփլեցում են դավաճաններով, որոնք խոսում են իր անունից, բայց նրանք աբսոլյուտ համոզված են դավաճաններ են, թուրքական լոբին տանողներից, թուրքական լոբ, թուրքով է, թուրք ազգ չէ, թուրքը զենք է, են ասածս բանի համար, որ ինչի մեջ է մտնում անգլոսաքսերի ու տրանսնացիոնալի կամպանիաների զենքեր։ Դուք տեսնում եք ինչ է կատարվում, Իսրայելի դրոշը բարձրացրած, վռում են ադրբեջանցի բախում, ու հայ ուզում ասի, որ ռուսերի թշնամի, հա, Զապը դեմես պետք է փրկի, միաթելու ուշադիտ նայի, դրանից հետո կա մի հայ, որը ռուսին կպտում, դրանց է տաք կրում ապտող էր ամենա, դու շատ իր նաև դրանց երեխեքը որտեղ են դրում, Ամերիկաներում, Կանադաներում, Եվրոպաներում, հասկան, ես մեղադրում եմ 30 տարվա Հայաստանի իշխանությունները, 30 տարվա, որովհետև որ դուրս էին գալիս սրանք Եվրոպաները, Ամերիկաները սովորելու կամ թուրքական համալսարաններ ուրեր նայում մեր ահության, որ սրանք իրավունք չունեին դաժե իշխանության ոտկային քայլերին, հասկանում եք, որովհետև դրանցից ամեն մեկը համոզված է ծախված ագենտները, նրանք չէին գնում ֆիզիկայի գծով, քիմիայի գծով, բժշկության գծով, հասկանում եք, դա պետք է հաշվի առնել, պետք է փակել բոլոր դեպի այդ հասարակական կազմակերպությունները, որոնք սնվում են USAID-ներից, Սորոսներից, հասկանում եմ, դա պետք է բոլորը փակվեր, պետք է լինել արդար ժողովրդի հետ ու խոսել բաց, հասկանում եք, պետք չէր ասել ոնց ուզեմ ես կանեմ, չես կարա անես, որովհետև պատասխան ես տալու, այս պատասխան Արցախի դեպի. Սիրտս վառվում է, չգիտեմ ինչ ասեմ, բայց հիմա իրանց ժամանակը չի դրանց կնդատելու, այս շատ բան է կնդատելու, բայց հիմա դրանց ժամանակը չի, մի փորձի նստես մի քանի ատոմ, ու կյանքում ամեն ինչ չափի մեջ է գնացիք, ագահություն չի կարում է ամեն ինչ անհրաժեշտ, դա մեծ մեղք, մենք չունենք հանուստներ, մենք ունենք ջերմոցային ալիգարխներ, որոնց ստեղծել է հենց իշխանությունները, այդ պատճառ հիմա մենում են, ուր են այդ ալիգարխները, ուր են այդ ալիգարխները, ռեստորաններում, կաֆեներում, երբ որ Արցախը կործանում, իրանց օբյեկտներում, կազինոներում, ուր են, ուր են կազինոներ են աշխատում, ռեստորաններ են աշխատում, իսկ դե հայրենակից նա մեր տախպերը, քուրը, տերեխ է,
ուրեն այդ վիժվածքները, դրանք սաղ պատասխան են տալու, մեկը տալու են, չեն վայլել, դա նույն դավաճան Նիկոլներն են, նույն բոլոր ալիգարխատը, բոլոր քո ալիգարխյան ու Նիկոլը նույն դավաճաններ, նույն իրանք են ես ազգին հասցրել ես վիճակին, իրանք, ու իրանք սաղ են պատասխան տալու, հանգարդ իրանց այդ բուլտերերների վրա հույսները չդրնեն, թողշները ինձներեն, որ ես այդ տականքների տեսակը բուլտերերը, թող ինձ շները ներ. Շնորհակալություն.